Արցախի Հանրապետության էկոնոմիկայի և արտադրական ենթակառուցվածքների նախարարությունը առաջին անգամ կազմակերպել է պետական սեփականության տրանսպորտային միջոցների աճուրդ վաճառք, որն իրականացվում է սակարկության մասին օրենքի և կառավարության համապատասխան որոշման համաձայն։ Աճուրդի է հանվել 25 միավոր գույք, որից 23-ը տարբեր մակնիշի տրանսպորտային միջոցներ են, իսկ 2-ը այլ գույք։ Մասնակցության հայտ է ներկայացրել 59 գնորդ։ Աճուրդը կազմակերպվել է Ստեփանակերտի օդանավակայանի տարածքում։ Դասական աճուրդի կանոնների համաձայն աճուրդավարի կողմից 3 անգամ հայտարարելուց հետո գույքի առավելագույն արժեք առաջարկած մասնակիցն էլ ճանաչվել է աճուրդի հաղթող։ Գույքը մենք սկզբից արդեն տալիս ենք գնահատողին, ինքը շուկայական արժեքով գնահատում է գույքը և դրանից որոշում է արդեն մեկնարկային գինը։ Աճուրդը իրականացվում է դասական սկզբունքով գնահատված արժեքի 5%-ի գնի բարձրացմանը։ Առավելագույն գինը տվողը արդեն հարցվում է մրցույթ աճուրդի հաղթողը։